Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ճերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Հայաստանի նախագահի կարծիքով Լեռնային Ղարաբաղից տեղահանված հայերի վերադարձի հնարավորությունների առումով անհրաժեշտ է իրատես լինել եւ հարցի լուծման նրադառնալ այն ժամանակ, երբ Երևանի ու Բաքվի միջև խաղաղ պայմաններ հաստատվեն։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանն այս մասին ասել է Արմեն Պրեսին եւ Շանթին տված հարցազրույցում։ Նրա կարծիքով Արցախ հայերի վերադարձի հնարավորությունն ավելի երկարաժամկետ խնդիր է։ Կարծում եմ պետք է այդ հարցի լուծմանը անդրադառնալ այն ժամանակ, երբ մենք Ադրբեջանի հետ իրապես խաղաղ պայմաններում հարաբերություն հաստատենք։ Պետք է իրատես լինենք եւ դա նշանակում է, որ իսկապես գնահատենք այն իրավիճակը, որում մենք հիմա կանք։ Այսինքն, իրատեսական է արդյոք այդ վերադարձն այսօր, թե ոչ։ Ի վերջո, այնտեղ նաեւ շատ տարբեր գործոններ կան՝ անվտանգություն, որոշակի պայմաններ, որոնք կդրվեն Արցախային արչեվ, նշել է հանրապետության նախագահը։ Ինչ վերաբերում է վերադարձին, դա մի քիչ ավելի երկարաժամկետ խնդիր է, որովհետեւ այն ինչ որ տեղի ունեցավ անցյալ տարի, որի արդյունքում Արցախահայերը ուղղակի տեղահանվեցին, դա պետք է կարողանար այդ հարցի լուծմանը անդրադառնար այն ժամանակ, երբ որ կարծում եմ այն ժամանակ, երբ որ մենք իսկապես արդեն Ադրբեջանի հետ իսկապես այսպես խաղաղ պայմաններում հարաբերություններ նոր հաստատենք եւ այդ մտածենք նաեւ դրա մասին։ Իրատես պետք է լինենք։ Եվ իրատեսությունը նշանակում է, որ իսկապես գնահատենք այն իրավիճակը, որում հիմա մենք կանք։ Այսինքն, արդյոք իրատեսական է այդ վերադարձը այսօրվա, արդյոք իրատեսական է, թե ոչ։ Որտեվ ի վերջո այնտեղ նաև շատ տարբեր գործոններ կան, անվտանգություն, այնտեղ նաև որոշակի պայմաններ, որոնք Արցախահայերի արչիվ կդրվեն։ Մենք պետք է ինքներս շատ այդ հարցի, երբ որ մեր համար օրակարգում կա, մենք պետք է շատ իրատես լինենք այդ հարցի լուծման ժամկետների հնարավորությունների առումով։ Սա է խնդիրը, որ նաև մեզ խանգարում է որևէ հարց լուծել։ Պետք է աշխատել եւ պետք է պատրաստ լինել, որ իսկապես կարող է հակառակ կողմը այն տեսակետները, որ մենք հայտնում ենք, համաձայն չլինի։ Բանակցությունները ինչի համար են։ Բանակցությունները նրա համար են, որպեսզի տարակարծությունները հնարավորին չափ վերացվեն եւ մինիմալացվեն եւ ի վերջո սեղանին դրվեն այնպիսի մի փաստաթուղթ, որ երկկողմանի կամ բազմակողմանի համաձայնություն կա։ Բանակցությունների ամբողջ իմաստն ու տրամաբանությունը դա է։ Հիմա մենք այդ բանակցային գործընթացի մեջ ենք։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հարցազրույց է տվել Factor TV-ին, որտեղ մի շարք ուշագրավ հայտարարություններ է արել։ Ինչու Հայաստանը որոշում կայացրեց Իրանի անցակետից դուրս բերել ռուս սամրապաներին եւ այնտեղ ստանձնել վերահսկողություն։ Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին հանդիպման արդյունքում որոշվեց նաեւ Հայաստանի սամրապաները կմասնակցեն Թուրքիայի եւ Իրանի հետ սահմանների պահպանությանը։ Այս հարցին ի պատասխան անվտանգության խորհրդի քարտուղարը նշել է, այս գործընթացը նոր չի սկսվել Զվարթնոց օթանավակայանում Հայաստան-Ադրբեջան սահմանի ունեցել ենք նաև Ռուսաստանի ներկայություն։ Ռուսաստանի հետ քաղաքական պայմանավորվածություններ նույնպեսին են եղել, որ եթե Հայաստանը ձեռք է բերում կարողություններ իր սահմանների անվտանգությունը ապահովելու, ապա Հայաստանն ամբողջությամբ կամ մասամբ իր վերահսկողության տակ է վերցնում սահմանների պահպանությունը։ Ռուսաստանի հետ համաձայնությունը պետք է դիտարկել այս տեսանկյունից։ Այնուհետև հավելել է. Եվ քանի որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը ձեռք են բերել բավարար կարողություններ, մենք առաջարկել ենք Ռուսաստանի Դաշնությանը, որպեսզի հունվարի 1-ից Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահմանի անցակետը ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը ծառայությունը իրականացնեն, ինչպես նաև Թուրքիայի եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահմանին համատեղ ծառայություն իրականացնենք եւ արդեն սկսել ենք նախապատրաստական աշխատանքները եւ հունվարի 1-ից կանցնենք այս
բարձրագույն մակարդակում ձեռքբերված պայմանավորվածության իրականացմանը։ Անձնակազմ տեխնիկական պատրաստվածություն Հայաստանը տիրապետում է, թեկուզ մասնակցության մակարդակով, բայց ներկայանալ։ Կարողությունները շարունակական զարգացնում ենք, և այո, ունի Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը բավարար կարողություններ այդ ծառայությունը իրականացնելու համար։ Հայտնի է, որ 1992-ին կնքված հայ-ռուսական պայմանագրում նշված է, որ այն ժամանակ, երբ Հայաստանը ունենա սեփական սահմանապահ ուժեր, ռեսուրսներ, ինքնուրույն Իրանի և Թուրքիայի հետ սահմանների պահպանությունը իրականացնելու, կսկսի դա իրականացնել։ Մոտ է Հայաստանը Թուրքիայի և Իրանի հետ ամբողջական սահմանը վերահսկելու փուլին։ Ըստ Արմեն Գրիգորյանի, այս պահին մենք ունենք պայմանավորվածություններ համատեղ ծառայություն իրականացնելու, և մենք քննարկել ենք այս տարբերակը, և հունվարի 1-ից կանցնենք այս տարբերակով ծառայության իրականացմանը։ Իսկ ամբողջական վերահսկողության մտադրություն կա արդյոք, Արմեն Գրիգորյանը պատասխանել է, թե մենք այդպիսի բան չենք քննարկել, իսկ նման ձգտում կա Հայաստանի կողմից։ Ինչպես պայմանագրում և ընդհանուր քաղաքական պայմանավորվածություններ, Հայաստան շարունակական կարողություններ է ձեռք բերում, և Հայաստանը զարգացնում է իր կարողությունները, որպեսզի սահմանի անվտանգության ապահովման համար իրականացնի պատասխանատվություն, և կշարունակենք աշխատել այս ուղղությամբ։ Ինչ հաշվարկներ կան, եթե ռուսական սահմանապահները հեռանան Թուրքիայի հետ սահմանից, այդ երկիրը ռազմական վտանգ չի ներկայացնի Հայաստանի համար, քանի որ պնդում կա, որ ռուսական դրոշն է հնարավոր թուրքական հարձակումը։ Այս առիթով Անվտանգության խորհրդի քարտուղարը պատասխանում է։ Սահմանի հետ կապված, ես ինչպես նշեցի, դա մեր կարողություններից է կախված, և նաև հարաբանակցություններից և ընդհանուր առմամբ տարածաշրջանային իրավիճակից։ Եվ մենք շարունակելու ենք աշխատել այս ուղղությամբ, այսինքն կարողությունների ձեռքբերումը մեզ համար առաջնահերթություն է, մենք դա համարում ենք մեզ համար շատ կարևոր, որ կարողանանք Հայաստանի անվտանգության համար ունենալ սեփական ծառայությունները, տարբեր ուղղություններ, դա ոչ միայն վերաբերում է սահմանապահ զորքին, այլ նաև այդ ծառայություններին, անվտանգության ոլորտի, և սա շարունակել է մնալ մեր օրակարգում։ Իրանի սահմանը 40-ից 50 կիլոմետր է, երկար սահման չէ, հնարավոր չէ, որ Հայաստանը վերցներ այդ սահմանի վերահսկողությունը։ Այս հարցին պատասխանել Գրիգորյանն ասել է. Նախ ես ցանկանում եմ նշել, որ ապաշրջափակման կոնտեքստում ցանկացած միջանցքային դրամաբանություն, դա դրամաբանության քննարկում, դա հավակնություններ է Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ, ապաշրջափակման սկզբունքները Հայաստանի համար հայտնի են, դա փոխադարձության և հավասարության սկզբունքներն են, և գիտեք, որ ապաշրջափակումը կարող է տեղի ունենալ միայն, եթե ենթակառուցվածքները գտնում են տվյալ պետության վերահսկողության տակ, Հայաստանի դեպքում Հայաստանի վերահսկողության տակ, և Հայաստանի յուրիսդիկցիայի շրջանակներում։ Սրանք են բոլ շրջանակը, որում հնարավոր է, որ ապաշրջափակում տեղ ունենա, մնացած այլ դեպքերում բնականաբար որևէ ապաշրջափակում տեղ չի ունենա։ Իսկ գետնի վրա իրավիճակի փոփոխություն կլինի թվարկած նկարագրած սցենարի համատեքստում։ Ապաշրջափակումը միայն տեղի կունենա իմ նշած սկզբունքների շրջանակներում։ Հայաստանը պատրաստ է պաշտպանել իր տարածքն Ադրբեջանի ռազմական լայնածավալ հարձակման պարագայում։ Այս հարցիների պատասխան Արմեն Գրիգորյանը նշել է։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանը ամեն ինչ անելու է ցանկացած հարձակման դեպքում պաշտպանվելու, և Հայաստանը միայն կարողություն է ձեռք բերում իր պաշտպանությունը կազմակերպելու համար։ Սցենարները կարող են տարբեր լինել, կարող է սպահին մենք բոլոր սցենարներին պատրաստ չենք, բայց մեր ջանքերը ուղված է նրա, որ ցանկացած տեսակի մարտահրավեր Հայաստանի տարածքային ամբողջականությանը, մենք ունենանք բավարար կարողություն այդ բոլոր վտանգները չեզոքացնելու համար, և սա շարունակական աշխատանք է, ես չեմ կարծում, որ լինելու է մի պահ, որ մենք ընդհանրապես հա ունենալու ենք նամանավանդ այն մարդիկ, ովքեր անվտանգության պատասխանատու են, որ որևէ սցենար մեր մտքում չի լինելու, որ կարող է սպառնալիք ստեղծել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, և հենց այդ նպատակով Հայաստանը շարունակում է իր կարողությունները զարգացնել, որպեսի պատրաստ լինի այս պայն առնվազն հնարավորինս շատ սցենարների իր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։
Եվ այժմ զրուցելու եմ Խաղաղության երկխոսություն կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Էդգար Խաչատրյանի հետ։ Բարի լույս, պարոն Խաչատրյան, շնորհակալություն միանալու համար։ Պարոն Խաչատրյան, Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, որ պատրաստվում են Էվզինուժը հնարավոր տարբեր սցենարների եւ այլն, եւ մենք տեսնում ենք Ադրբեջանի շարունակական ապակայունացնող ռետորաբանությունը իրավիճակի կամ դրա լարումը, այս իրավիճակը ինչ սցենարների կարող է հանգեցնել, հա, համենայն դեպս այս պահին էլի շարունակաբար խոսել խաղաղության պայմանագրի շուտափույթ կնքման մասին, կարծես թե այդ խոսույթը իր տեղը քիչ-քիչ զիջում է այլ ռետորաբանության։ Դե իրականում չեմ կարծում, որ այդ խոսույթը իր տեղը զիջի այլ ռետորաբանության, որովհետև ինքն տպավորությունը այնպիսին է, որ Հայաստանի Հանրապետությունը հետևողականորեն պնդելու է այս մոտեցման վրա եւ բովանդակային առումով դրա նպատակն է նաեւ հիմնավորել եւ ցույց տալ միջազգային հանրությանը, որ ամեն դեպքում Հայաստանի Հանրապետությունն է այդ խաղաղության ձգտող կողմը եւ բոլոր սադրանքները, բոլոր ուրեմն տորպեդահարում գործընթացի ամբողջությամբ տեղի ունենում Ադրբեջանի կողմից։ Մյուս հարցը հնարավոր զարգացումների վերաբերյալ իրականում բավականին դժվար կանխատեսելի է, որովհետեւ իրականում Ադրբեջանի կողմից հստակ, ուրեմն ռազմական գործողությունների ծավալումը կամ ագրեսիայի ակտի դրսևորումը կարող են կարձանագրել որոշակի աշխարհաքաղաքական զարգացումների պարագայում, այսինքն գիտեք, ցանկացած ուրեմն ռազմական գործողություն նախաձեռնելը որոշակի գին ունի եւ պետք է հստակ պատկերացնենք, թե Ադրբեջանը պատրաստ է վճարել այդ գինը եւ որն է այդ գինը նաեւ։ Դրա համար պետք է մի փոքր ավելի խորքային, ուրեմն գործընթացներն ուսումնասիրենք պատկերացնելու համար, թե ինչ զարգացումների ուրեմն սցենարներ կան եւ որոնք են այդ սցենարների, ուրեմն այդ կամ այդ զարգացումների հավանականությունը, հա, ըստ տոկոսների։ Հիմա իհարկե հասկանում ենք, որ օրինակ Միացյալ Նահանգների ընտրությունների որոշակի արդյունքի պարագամ, երբ որ Տրամփի ադմինիստրացիան է գալիս Միացյալ Նահանգների իշխանության, հավանականություն օրինակ, որ մեր տարածաշրջանում նոր պատերազմական գործողություններ կամ համենայն դեպս նոր էսկալացիա, որովհետև անկեղծ ասած ես չեմ դիտարկում, չեմ պատկերացնում լայնամասշտաբ պատերազմի սցենարը, ու միգուցե սխալվում եմ, բայց չեմ պատկերացնում նման ուրեմն զարգացում, բայց ամեն դեպքում նման ռիսկը կա եւ այդ նման այդ ռիսկը երբեք էլ չի նվազեցվել, չնայած Հայաստանի Հանրապետության իշխանությունների այդ խաղաղության օրակարգի բանի դրամաբանության առաջ տանելը։ Հիմա պետք է նաև մտածենք, թե որքանով է Հայաստանի Հանրապետությունը պատրաստ նման զարգացումների։ Ու առաջին հերթին, եթե դիտարկենք այն տեսանկյունից, որ արդյոք մենք կարողացել ենք, մենք հաջողել ենք իրականացնել մեր ուրեմն բանակի բարեփոխումները եւ բանակի մարտունակության բարձրացումը, հաշվի առնելով, հա, այս գոյություն ռիսկերը, ես ցավոք սրտի չեմ տեսնում, որ մենք բանակը բերել ենք այն իրավիճակի կամ այն բարեփոխումների տեմպը, հա, որ մենք ապահովել ենք, բերելու է մեզ այդ կարճաժամկետ ուրեմն տեսանկյունից մեր պաշտպանողականության բարձրացմանը։ Հիմա տեսեք, պարոն Գրիգորյանը խոսում է, որ մենք ամեն ինչ անելու ենք, իհարկե ամեն ինչ անելու ենք, խոսքը սրա մասին չի, որ ուրեմն մենք չենք փորձելու ապահովել Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգությունը, բայց մյուս կողմից, թե որքանով ենք մենք պատրաստ դիմակայելու, ես կանվանեի սա ռուս-ադրբեջանական ուրեմն սադրանքներին, սա այլ խոսակցություն է, որովհետև բազմաթիվ տարեր կան, հա, այստեղ, հա, սկսած նրանից, թե որ մենք բոլորս գիտենք այդ
փոխգործակցությունը անվտանգային ոլորտի տեղեկատվության փոխանցման վերաբերյալ Ռուսաստանի և Ադրբեջանի միջև, իսկ մենք գիտենք, որ Ռուսաստանի համար տեղեկատվությունը նաև ռազմական ոլորտի լրիվ հասանելի է մինչ այժմ, և սա նշանակում է հենց այդ տեսանկյունից մենք բավականին խոցելի վիճակում ենք, բավականին ուրեմն սպառազինությունների տեսանկյունից, հա, այդ երկար պատմությունները, որի մասին արդեն տարիներ շարունակ խոսում ենք, որ սպառազինություններ եթե չենք ստանում Ռուսաստանից, և ես չեմ կարծում, որ ծավալները, որոնցով մենք ստանում ենք, օրինակ Հնդկաստանից կամ նույն Ֆրանսիայից, բավարարելու են մեզ, որպեսզի մենք կարողանանք անվտանգությունը մեր օդը, օրինակ, պաշտպանենք, հաշվի առնելով, թե ինչ ուրեմն միլիոնավոր, համարյա միլիարդավոր դոլարներ ա ծախսում Ադրբեջանը, հատկապես ուրեմն օթային տարածքում առավելություն ունենալու նպատակով։ Հիմա գիտեք, միշտ խոսել ենք սրա մասին, մի փոքր էլ, հա, արդեն ավարտելով այս թեմայի շուրջ ուրեմն պատասխանած, այս թեմայով մենք պարբերաբար խոսում ենք նրա մասին, որ շատ դեպքերում այդ գինը, այդ գնի բարձրությունը Ադրբեջանի համար նոր սադրանք սկսելու, մենք տեսնում ենք արևմտյան ուրեմն գործընկերների հետ հարաբերությունների զարգացումը, որը չէի ասի, որ զրոյացնում է, բայց ամեն դեպքում նվազեցնում է Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ ոտնձգություն անելու հավանականությունը, որովհետև այդ դեպքում Հայաստանի Հանրապետությունը դիտարկվելու էր որպես արևմտյան, ուրեմն այսպես կոչված կոալիցիայի, հա, ժողովրդավար պետությունների կոալիցիայի մաս, այդ դեպքում մենք ավելի լուրջ աջակցություն կունենայինք արևմտյան գործընկերներից, բայց Հայաստանի Հանրապետությունը իմ տպավորությամբ այս ուղղությամբ չգնաց, փորձելով այդ բալանսավորման քաղաքականությունը ապահովել և վերջնականապես չխզել հարաբերությունը Ռուսաստանի հետ, որը ի վերջո բերեց նրան, որ մենք չկարողացանք այդ ժամանակահատվածում ավելի լուրջ սպառազինություններ ստանալ նույն Ֆրանսիայից կամ արևմտյան այլ ուրեմն գործընկերներից, և այդ գործընթացները բանակի բարեփոխումների, անվտանգային ոլորտի բարեփոխումների իմ կարծիքով դանդաղեցին, և ոչ միայն այդ պատճառով, բայց նաև այդ պատճառով, որ մենք չկարողացանք վերջնական ուրեմն կտրվել այդ ռուսական ազդեցությունից։ Այսքանը, եթե փորձենք համառոտ ներկայացնել իրավիճակը։ Պարոն Խաչատրյան, ադրբեջանական կողմը ասում է, որ պետք է բացվեն ճանապարհները, ինչ-որ միջանցքների տրամաբանությամբ ռուսական կողմը ևս, և ասում է, որ առանց Ռուսաստանի տեղի չի ունենալու այդ ապաշրջափակումը։ Հայաստանի վարչապետն ասում է, որ ռուսական կողմը կարող է ինչ-որ մոնիթորինգային գործառույթներ ունենալ այդտեղ, տեսնել Հայաստանը ինչպես է կարողանում է կամ ինչպես է վերահսկում անվտանգությունը և այլն։ Թուրքիայի տրանսպորտի նախարար Ուրարոգլուն ասում է, որ Ադրբեջանից Նախիջևան տրանսպորտային միջանցքը կարող է անցնել ինչպես Իրանի, այնպես էլ Հայաստանի տարածքով, առաջինի դեպքում խոսքը 61, երկրորդի դեպքում մոտ 43 կիլոմետրի մասին է։ Իրանի կողմից այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցի մերժման պատճառը հնարավոր է բացառապես իրանական տարածքով միջանցք ստեղծելու Թեհրանի ցանկության մասին է։ Կխնդրեմ նաև անդրադառնանք այս հարցին մեջբերածս դիտարկումների տրամաբանությամբ, և այսպես կոչված միջանցքը կամ հաղորդուղիները, հա, չէ՞ որ դրանք նաև աշխարհակահաղաղական դիմակայությունների տրամաբանության մեջ են։ Մկատուն եմ տսկնում, արևմտյան ռուսական կամ այնտեղ ռուս, թուրք, ադրբեջանական և այլն, հա, կենտրոնասիական, գուցե չինական, հետևաբար այստեղ Հայաստանի Հանրապետության կողմնորոշումները որքանով են կարևոր և որքանով կարող է Հայաստանի Հանրապետության կողմնորոշումը դրական ազդեցություն ունենալ այդ իրավիճակի կամ այդ հարցի վրա։ Դե ուղղակիորեն ամենաուղղակի ազդեցությունը կունենա Հայաստանի Հանրապետության կողմնորոշումը այս հարցում, որովհետև հաշվի առնելով, թե ովքեր են քո գործընկերները,
այդ ուղիների ապաշրջափակման տրամաբանությունը կտարբերվեր, այսինքն դու պետք է հասկանաս, քանի որ այդ ապաշրջափակման փիլիսոփայությունները տարբեր են ըստ տարբեր հարևան պետությունների եւ գերտերությունների, կախված դրանից, թե դու ո՞ր ճամբարում ես քեզ պատկերացնում եւ ո՞ր տրամաբանությամբ ներքո ես քո այդ ապաշրջափակումը իրականացնում, իհարկե կտարբերվեր, թե ի վերջնական արդյունքում ինչպիսի ուրեմն տեսք կստանար քո ուրեմն այդ հաղորդողիների բացումը տարբեր տիպի տարբեր հարևանների ուրեմն հետ։ Հիմա այս պարագայում տեսեք, մենք անընդհատ նշում ենք Իրանի դիրքորոշումը, հա, որ դիտարկում այդ ուրեմն ուղիների հարցը որպես իր համար կարմիր գիծ եւ ուրեմն սահմանների փոփոխությունը իր հարևանների դարկումը որպես կարմիր գիծ, բայց միևնույն ժամանակ շատ դժվար է կանխատեսել, թե ինչպիսի համաձայնության ի վերջո կարող է գալ Իրանը Ռուսաստանի դաշնության հետ, հաշվի առնելով, որ բավականին սերտ գործընթացներն ու լուրջ գործընթացներ են տեղի ունենում եւ Ռուսաստանը ամենայն դեպս իմ տպավորությամբ փորձում է համոզել Իրանին, որպեսզի ուրեմն Իրանը չխոչընդոտի այդ միջանցկային տրամաբանությամբ ուրեմն Հայաստանի այդ ուղիները բացելու հարցում։ Մենք չգիտենք, թե վերջնական համաձայնության, հա, ինչ համաձայնության կգան, հա, հաշվի առնելով ուրեմն Իրանի քաղաքական պահանջները, Իրանի հարաբերությունները արևմուտքի տարբեր դերակատարների հետ, հա, որովհետև այդ անգամ արևմուտքի դերակատարներ ասելով, որ մենք հասկանում ենք, որ Իրանի հարաբերությունները օրինակ Ֆրանսիայի հետ մի փոքր ավելի տարբերվում են, քան նրա հարաբերությունները արևմտյան այլ պետությունների հետ, օրինակ Գերմանիայի կամ չգիտեմ Միացյալ Նահանգների։ Սա այսինքն չի կարելի դիտարկել, հա, որպես ինչ-որ միատար բան, հա, որի հետ Իրանը ունի կոնկրետ, հա, այսպիսի կամ այնպիսի հարաբերություն, դրանք էլ են տարբեր շերտեր ունեն, տարբեր ներփերանգներ ունեն։ Հիմա այս տեսանկյունից ակնհայտ է, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ավելացնելու են ճնշումը, որպեսզի հենց միջանցքային տրամաբանությամբ Հայաստանի հետ այսպես կոչված ապաշրջափակումը տեղի ունենա, եւ ի վերջո Ռուսաստանը շահագրգռված է, թե ուրեմն ռազմական ներկայությամբ, անմիջական ներկայությամբ, թե իր կողմից վերահսկող այդ ճանապարհների ուրեմն բացմամբ, եւ սրա մասին արդեն բազմիցս խոսել ենք, այս եւ պարզ է դառնում, որ լրիվ այլ տրամաբանությամբ է պատկերացնում Հայաստանը այդ ապաշրջափակումը, եւ այն ուրեմն նարատիվները, այն ուրեմն խոսույթը, որ մենք լսում ենք պարբերաբար Ռուսաստանի դաշնության կողմից։ Միջնաժամկետ եւ երկարաժամկետ տեսանկյունից մի գուցե օրինակ այդ տեսլականը կամ այն նարատիվները, որոնք հնչում են Ռուսաստանից, օրինակ համահունչ են նաեւ չինական ուրեմն մոտեցմանը, բայց սա էլ շատ դժվար կանխատեսելի է, էլի շատ կախված կլինի ուրեմն աշխարհում այդ աշխարհակաղակական տեկտոնիկ փոփոխությունների վերջնական արդյունքներից։ Ակնհայտ է մի բան, որ Հայաստանի Հանրապետության համար այս պահին առաջնային խնդիրը իր սուվերենության ապահովումն է, եւ ցանկացած ուրեմն գործընթաց այդ ապաշրջափակման հետ կապված պետք է լինի Հայաստանի սուվերենության ուրեմն հարգման ներքո, ինչի մասին որեն պարբերաբար խոսում են Հայաստանի իշխանությունները, եւ կարծում եմ նաեւ սրա վերաբերյալ կամ արևմտյան մեր գործընկերների աջակցությունը, բայց ճնշումը կրկնում եմ բավականին լուրջ է եւ շատ մեծ է, եւ այդ ճնշումը իմ տպավորությամբ ավելի ու ավելի ուժեղանում է, եւ չնայած որ օրինակ այս վերջին ԱՊՀ երկրների ուրեմն ոչ ֆորմալ գագաթնաժողովի ժամանակ Հայաստանի առաջին դեմքը բավականին ուղիղ
Hayastani motetsumnere hartsi veraberal, bats kartsum em da vor vyazdetsyun chunetsav yev այդ ճնշումները Ռուսաստանի Դաշնության կողմից շարունակվում են։ Եվ ուրեմն ճնշումները նաև կան շատ ուժեղ Ադրբեջանի կողմից։ Երևի այսքանը այս հարցի շուրջ։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս խաղաղության երկխոսություն կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Էդգար Խաչատրյանն էր։